Շատ ժամանակներ առաջ, այնքան վաղուց, որ պարզ չէ, թե որ հարյուրամյակում Խոսրով Բեն և Մուշո անունով երկու ճամփորդներ անցնում են Արաքսն ու ճամփա ընկնում դեպի Կովսական։ Երկար ընթացքից հետո մի բլրի գագաթից նշմարվում են Կապանի հեռուները։ Իջնելիս պարզվում է, որ իրենց բլուր թվացածը ինչ-որ փոքրիկ հողաթումբ չէր, այլ ամեհի լեռ, որը ահեր ներշնչում իր հաղթական տեսքով։ Մուշոն ճանապարհին դադար է առնում առաջին պատահած փոքրիկ հարթավայրում և որոշում հանգրվանել այնտեղ, իսկ Բենին իջնում է ավելի վար։ Մուշոյի ապրած վայրը կոչվեց Միշուլու, Խոսրովի ընտրած տեղանքն էլ անվանվեց Բեյնու ձոր։ Բեյնին ունենում է 3 արու զավակ՝ Աբգարը, Վաչակը և Ղարիբը։ Ղարիբը բնակության համար ընտրում է մի սարալանջ, որն անվանվեց Ղրբենց։ Աբգարը անցնում է վեր, ընդարձակ մի տարածք, որն ավելի շատ ոչ թե անտառ, այլ քոլուտ է, իսկ Վաչակը իջնում է ավելի վար, որտեղ գյուղի ավերակներ կային։ Միջնեք եղբոր ընտրած բնակատեղին էլ է կնքվում իր անունով՝ Վճքան կամ Վաչագան։ Այս ավանդազրույցը տալիս է Վաչագանի ծագման աղբյուրը։ Սակայն պատմական տվյալների աղքատության պատճառով դժվար է ասել, թե զրույցը որքանով է ճշմարտացի։ Խորհրդայնացման ընթառաջ բոլշևիզմի հետևորդները այրել են Տեր Հովհաննեսի թողած բոլոր մատյանները, որպես ապացույց մնում է այն հանգամանքը, որ զրույցում նշված հանդանունները՝ Քոլը, Ղրբանցը, Բեյնու ձորը, Միշուլուն, այսօր էլ պահպանվում են Վաչագանում։ Այս բնակավայրի առանձնահատկություններից մեկն այն է, որ գյուղի տոհմերը լավ տարբերակված են, և յուրաքանչյուր վաչագանցի գիտե իր ամբողջական տոհմածառը։ Գյուղի հիմնական ցեղերը, որ մենք ցեղ ենք ասում, ազգ ենք ասում, դա Վեզիրյաններն են, Նունջյանները, Հակոբյանները, Ղազարյանները, Ղոնյանները։ Ընդ որում Հակոբյանները և Ղազարյանները Վեզիրյանների չեն։ Եթե վերցնենք 5 հիմնական ցեղ կա, որից 3 ցեղը Վեզիրյանների չեն, Ղոնյանները առանձին տոհմ են, Նուրջանյանները առանձին տոհմ են։ Նուրջանյանների ցեղը անցնում ենք Նուրջանաց, Վեզիրյաններին ասում ենք Ադուց, Հակոբյաններին ասում ենք Կեթուց, Ղազարյաններին ասում ենք Ղզարաց։ Այդ 5 ցեղն է հիմնականը, բայց նաև մեր գյուղում կա 3-րդ ցեղեր, որ ավելի ուշ է եկել, չնայած բոլորն 3-րդ են, այն 5 ցեղերը, որ ես թվարկեցի, նաև մոտիկ դաշտերից, ծերպերից, հավաքված են այստեղ գյուղը։ Իսկ հետագայում, օրինակ ասենք, թե Նազարեթյանները Գեղից, Գևորգյանները Հարաբաղից, Օրբելյանները Տաթևից, Աղավելյանները Ստերևութին Ղարադաղից և այլն։ Եկել են և այստեղ հիմնադրել, հիմնավորվել և կազմավորվել է գյուղը։ Եկվորների հաշվին գյուղն ընդլայնվեց։ Այսպիսով 1821 թվականին Վաչագանում կար 19 ընտանիք, 90 բնակիչով։ 1897 թվականին բնակիչների թիվը կրկնապատկվել է։ 1820 թվականին արդեն գյուղն ուներ 40 ընտանիք, մոտ 350-ից 360 բնակիչներով։ Վաչագանցիների առավելությունն այն էր, որ ի սկզբանե գյուղն ունեցել է միասնական կերպար և հավաքական ուժ։ Իրենք իրենց մասին ասում են, որ անկախ հանգամանքներից պահպանում են գյուղի համերաշխությունը, որը հզոր ուժ է դառնում։ Վաչագանցիները նվիրյալ, աշխատասեր, իրանց հողին հրված, ամուր կանգնած իրենց հողին, պատրաստական գյուղի ցանկացած հարցով, ինչ հարցով որ դիմես, ինչ հարցով պետք է ինչ քիչ առաջանում է իրենց, իրենցից կախված, նրանք պատրաստ են դա անել։ Պատրաստ են միայն թե գյուղը ավելի լավ տեսք ունենա, միայն թե գյուղացին որևէ հնարավորություն տան, ինչ որ միտեղ ասենք այսպես, միտեղ եթե տուն է կառուցվում, ինչ որ մի բան է կառուցում, բոլորը պատրաստ են օգնելու, անշահախնդիր։ Վաչագանցիների միահամուր աշխատանքի վերջին պտուղը գյուղի վերաներոգված եկեղեցին էր։ Սուրբ Աստվածածինը 17-րդ դարին միանավ սրահով եկեղեցի է։ Իրենց աղոթատան բարեկարգմանը ամեն վաչագանցի ունեցավ իր ավանդը։ Իհարկե կային բարերարներ, ովքեր մեծ ֆինանսական ներդրումներ կատարեցին, բայց այնուամենայնիվ Սուրբ Աստվածածինի նորոգումը համագյուղական առաքելություն էր։
Իսկ կազմակերպչական աշխատանքները հանձն էր առել Գառնիկ Աղավելյանը, կամ պարզապես ինչպես համագյուղացիներն են սիրում ասել, Վաչագանի պալկովնիկը. Այս գյուղն իր պատմության ընթացքում շատ հայտնի զինվորականներ է ունեցել։ Նժդեհի վաշտապետերից 3-ը վաչագանցի էին՝ Նավասարդ Վեզիրյան, Վարդան և Կարապետ Նուրիջանյաններ։ Ի դեպ, Կարապետի անունով է կնքվել նաև հայտնի Կարապետի գյոլը, Լճի շրջակայքում ժամանակին Կարապետի հողամասներ։ Ի վերջո այնպես է ստացվում, որ մեծ թվով նրդեհականներ ունենալով հանդերձ Վաչագանը առաջիններից էր, որ ընդունեց բոլշևիկներին, ինչպես ասում են, առաջինը կարմրեց։ Ինչևէ, Վաչագանը մեր այցելած միակ գյուղն է, որտեղ թեպետ պահեստային, բայց այնուամենայնիվ գնդապետ է ապրում։ Ուստի չվարանեցին խնդրել, որ Գառնիկ Աղավելյանը ներկայացնի հայրենի օրանն ընկալման իր տեսանկյունից։ Մեր վաչականցիների դժվարությունը հատկապես մեծ դժվարություն նրան է, որ աշխատանք չկա։ Հա հիմա եթե առավոտ 3-ից 4-ը երևա, օրինակ եմ ասեմ, ժողովուրդը իստուկած գալիս են, խանութը մտնում բան, պարտքով են ապրեմ, որտեղ աշխատանք չկա, ցանկություն կաշխատեն։ Ինչ գործ ասես վաճականցին, կյանքը կանի, բնության հետ կապված, հողի ջրի հետ կապված, մարդու կյանքու հետ կապված կանի ամեն ինչը, բայց որ հիմա չկա ոչ մի բան, ոչ մի աշխատանք, դժվարությունները շատ են, և վաճականցների կյանքը ահագին ցածր է, էլի, պետք է բարձրանա։ Եթե մի մարդ ցանկանում աշխատի, բայց աշխատանք չկա, այդ մարդու կյանքը ինձ վատը անցնում են, որ կունեն, որ մտնեք, այն վերջի դրամն ծախված կլինի միայն թե հյուրասիրությունին, որպեսզի հյուրը, էկո գնացողը վաճականցու մասին վատ բան չի մանա և չասի, որտեղ ուզում ալինի, աշխարհը որ ծերում ուզում ալինի։ Ես օրինակ կյանքում 16 պետությունում եղել եմ, ծառայություն եմ անցել 16 պետությունում, բայց ոչ մի տեղ մեր հայ ժողովրդի պատիվ հարգանքը, վաճականցիների պատիվ հարգանքը ես չեմ կորցրել, չեմ դավաճանել։ Մի հարց, մի բան կարող եմ ասել, որ 69 տարի է, տարի չկա, որ ես չգնամ ու գամ, թե ծառայության տարիներին, թե արդեն հիմա, որ արդեն պահեստային գնդապետ եմ, միշտ ու ես իմ երկար կյանքը, ասում նահագին ուղելի, 80 անց եմ արդեն, 81 տարեկանի մեջ եմ, ինձ վաճականի հողնը ջուրն է պահում, մեր գետերը, մեր առուները, մեր սարերը։ Այսպիսով գեղեցիկ պատմություն, դրախտային բնություն ու հյուրընկալ ջերմ մարդիկ։ Այս օրինակ ռեսուրսներով օժտված Վաչագանը բոլոր նախադրյալներն ունի կապանում զբոսաշրջության կետերից մեկը դառնալու համար։ Մանավանդ, որ այդ ամենն ամբողջականացնում են գյուղի հնությունները։ Դրանք կարող են բավարարել ինչպես հոգևոր, այնպես էլ աշխարհիկ հայացքներ ունեցող այցելուների հետաքրքրությունը։ Վաճագանում երկու խաչապատկեր կա, արդեն ոչ ոք չի հիշում դրանց անունն ու ստեղծման հանգամանքները, բայց տեղացիները ուժգին հավատ են տածում խաչերի հանդեպ, քարերի կողքին հաճախ մոմ են վառում և մատաղանում։ Բնակավայրի հնությունների ցանկը կարելի է եզրափակել ավելի քան 100-ամյա կամարակապ կամրջով, որը գյուղի հյուսիսային մասում է։ Այստեղ Վաճագան գետը ավելի առատ է, ինչ որ չափով կամուրջը խորհրդանշում է Վաճագան և Բաղաբուրդ գյուղերի միասնությունը, քանի որ հենց այդ նպատակով էլ կառուցվել է։ Ասում են 1870 թվականը անձրևային տարի էր և անընդհատ հեղեղներ էին լինում։ Դրանց հետևանքով գետը վարարել և հունից ելնելով քշել տարել էր բոլոր փայտյա կամուրջները, կտրելով կապը երկու հարևան գյուղերի միջև։ Ուստի վաճագանցիկ որոշեցին կառուցել ամուր մնայուն կամուրջ։ Հարկ է նշել, որ գործը առանց Հովհաննես Նուրիջանյանի գլուխ չէր գա, հենց նա հատկացրեց կամրջի շինարարության համար անհրաժեշտ ոսկեդրամները։ Բարերարը օժանդակել է նաև գյուղի կրթօջախի կառուցմանը։ Հավանաբար Վաճագանի դպրոցական շենքը հնագույններից մեկն է և կառուցման օրվանից ծառայում է նպատակին։ Սակայն, ինչպես և պետք է լիներ, ժամանակի ընթացքում կրթական չափանիշները փոփոխվել են և գիտության Վաճագանի դարբնոցն այսօր արդեն չի համապատասխանում առկա ստանդարտներին։ Մենք գիտենք, որ դպրոցաշինությունը մեծ տեղ է տրվում, բայց 2000 թվականից սկսած մեր դպրոցում ոչ մի շնարական աշխատանքներ չի կատարվել, հաշվի առնելով, որ դպրոցը նաև տիպային է, ոչ տիպային է, դասասենյակները չի բավարարում, աշակերտները գալիս են երկհերթ, կարելի ասել ոչ թե երկհերթ, այլ տարբեր ժամերի, և մեր դասացուցակն էլ կազվում է այնպես, որպեսզի կարողանանք
մի դասաժամին լինել մի երկու դասարան տարբեր առարկաներից, այսինքն նույն առարկան ընդհանրեն կերպարվեստ առարկան է կամ տեխնոլոգիա առարկան է, ուրեմն լինեն երկրորդ երրորդ դասարանի աշակերտները տարբեր ուսուցիչների ղեկավարությամբ, ուրեմն նույն դասարանում դասապրոցես անցկացնել։ Դա հաշվի առնելով մեր կարողանում ենք դասապրոցեսը ավելի ռեալ անցկացնել, և ինձ թվում է սա կրթության վրա ոչ մի ազդեցություն չի ունենում, պարզապես մենք երեխաներին տալիս ենք այն հնարավորությունը, որպեսզի կարողանան շուտ վերջացնել դասապրոցեսը և գնան տուն պատրաստվելու հաջորդ օրվան։ Կարող է տպավորություն ստեղծվել, որ դասասենյակները չեն բավականացնում մեծ թվով աշակերտներ ունենալու պատճառով, սակայն պետք է նշենք, որ ցավոք սրտի կրթօջախն այդքան էլ հարուստ չէ սաներով։ Դպրոցում սովորում է ընդամենը 44 աշակերտ, ընդ որում նրանցից 6-ը հաճախում են Կապանից։ Այս ուսումնական տարում անգամ առաջին դասարան չեն ունեցել։ Դասապրոցեսի սովորական օրակարգը խախտվել է դասասենյակների սակավության պատճառով։ Բանն այն է, որ վաճառականում չի կառուցվել դպրոցի ընդհանուր շենք, այլ ի սկզբանե եղել են սենյակներ, որոնցից ամեն մեկը տարբեր ժամանակներում կառուցել են գյուղի բարերարները։ Շինարարությունը սկսվել է 1911 թվականից, վերջին դասասենյակը կառուցվել է 1925 թվականին Արսեն Նուրիջանյանի կողմից։ Արդյունքում դպրոցի շենքը տարբերվում է տիպային կառույցի օրինակից։ Սպորտային դահլիճ չունեն և ֆիզկուլտուրա առարկան պարապում են հատուկ հարմարեցված բացօթյա տարածքում, իսկ ձմռանը դասաժամը լրացնում են շախմատ խաղալով։ Ուսման բնակավարում ոչ մի թերություն մենք չունենք, մենք անցնում ենք, կարող ենք նաև մեկ այլ դպրոցի հետ մրցակցել, այսօր կարող եմ նշել, որ նույնիսկ իմ 12-րդ դասարանի երեխան Գրիգորյան Ստեփանը երկու առարկայից, մաթեմատիկայից և ֆիզիկայից ունեցավ մեծ հաջողություններ։ Ֆիզիկայից մարզային փուլում երրորդ տեղը վերցրել, իսկ մաթեմատիկա առարկայից Գորիսում կազմակերպվող օլիմպիադայի վերցրել է պատվոգիր։ Պարզապես մեր թերությունը միայն մնում է շենքային պայմանները, իսկ հնարավորը կարողանում ենք պահել։ Այսօր վարարաններով ենք մեր փայտը, ճիշտ է, չի բավարարում, բայց կարող եմ ասել, որ մեր ծնողները շատ լավն են, օգնում են մեզ բավարարելով, այսինքն չեն թողնում, որ մենք այստեղ առանց փայտի մնանք, թե պետության տված ծախսով և թե ծնողների օգնությամբ մենք բավարարում ենք մեր ջերմությունը հնարավորին սահմաններում։ Կրթօջախում դասավանդում են 16 ուսուցիչներ, նրանցից 3-ը ապրում են Վաճառականում։ Համագյուղացիներին դաստիարակելը ոչ միայն հաճելի, այլև պատվաբեր է։ Մեր դպրոցում սովորում են բավականին աշխատասեր և ընդունակ երեխաներ, չնայած շատ ժամանակ նրանց մեծ խնդիրը նրանում է կայանում, որ նրանք չեն ցանկանում աշխատել։ Մեր երեխաները տարբեր հակումներ ունեն, սկսած սպորտից և վերջացրած մնացած բոլոր առարկաներով։ 1996 թվականից ընդունվել է որոշում դպրոցը Սոս Նուրիջանյանի անվամբ կոչելու վերաբերյալ։ Նա Բրեստի հերոսական պաշտպանության մասնակիցներից մեկն էր։ Սոսը 84-րդ գնդի 5-րդ վաշտի դասագի հրամանատարի տեղակալն էր և անվեհեր քաջության շնորհիվ կարողացավ իր անունը անմահացնել մեծ հայրենականի փառքի էջերում։ Ընդհանուր առմամբ Բրեստի դիմակայությանը մասնակցել է 100 կապանցի։ Ու չնայած այսօրվա մեր հաղորդումը նվիրված է վաճառականցիներին, սակայն անարդար կլինի Սոս Նուրիջանյանի անվան կողքին չհիշատակել նրա զինակից եղբայրներին՝ Նորաշենիկցի Թանգի Մարտիրոսյանին, Ուժանիստի Աշոտ Նավասարդյանին, Եղվարդեցի գնդացրորդ Գեդեոն Ավաքյանին։ Նրանք բոլորը հերոսներ են իրենց գյուղի ու գյուղացիների համար։ Դե իսկ վաճառականից հայրենական պատերազմին մասնակցել են 170 կտրիչներ, որոնցից 87-ը զոհվել են գերմանա-ֆաշիստական զավթիչների դեմ մղված մարտերում։ 1969 թվականին Գևորգ Ախպերջանյանի հեղինակությամբ Վաճառականում կանգնեցվում է հուշարձան կոթող, որը հավերժացնում է քաջերի հիշատակը։ Այն ժամանակ գյուղից ոչ ոք չէր պատկերացնում, որ տարիներ անց իրենց հերոսների անմահության քարի կողքին կավելանան հայորդիների շիրմաքարեր։ Արցախյան գոյամարտում նահատակվեց 3 հայրենիքի նվիրյալ։ Աստղիկ Վեզիրյանը նրանցից մեկի, Մարատ Մելիքյանի մայրն էր։ Նրա ծաղկանոցում բուրումնավետ ծաղիկների մեջ կա մեկը, որը տիկնոջ կողմից առանձնահատուկ խնամքի և ուշադրության է արժանանում։ Դա Մարատի տնկած վայրի դեղնավուն կակաչն է։ 23 տարի է անցել, բայց ծաղիկը շարունակում է ապրել, կարծես տիրոջ փոխարեն։ Ոտանի մոտ
Մարատ Միքայելյանի, Ֆելիքս Ավանեսյանի և Կորյուն Թևանյանի սխրանքի հուրը մշտավառ է վաճագանցիների սրտերում։ Եվ որպիսի նրանց հերոսական կերպարը ապրի նաև աջող սերնդի մտքում, դպրոցի 3 դասարաններն անվանվել են ազատամարտիկների պատվին։ Հայրենասիրական դաստիարակություն է տարվում նաև վաճագանի ակումբում։ Դասերի ավարտից հետո աշակերտները հաճախ նախքան տուն գնալը քայլերն ուղղում են դեպի ակումբի շենք։ Նրանք գիտեն, գյուղի հարուստ գրադարանում տնային հանձնարարությունները կատարելու համար մեծ թվով գրքեր ու գիտական ձեռնարկներ կան։ Մենք շատ ենք օգտվում գրադարանից և ուսուցիչները ինչ-որ գիրք հանձնարարում են, մենք գալիս ենք այստեղից վերցնում և կարդում, ինչ-որ ռեֆերատ են հանձնարարում, գալիս ենք այստեղից օգտվում և մենք շատ պետք գալիս այս գրադարանը, ամենաշատը ամառը, որ արձակուրդներն են կարդում, իսկ հիմնականում մի 10-15 գիրք վերցնում ենք։ Ոտանավորներ ենք սովորում, հետո գնում են դե արտասան, երգում, պարում։ Վաճագանում ակումբ կառուցվեց 1971 թվականին, անցնող տարիների հետ շենքը կորցրեց հարմարավետությունը։ Հիմա 100 մարդու համար նախատեսված դահլիճի նստարանները կիսաքանդ են, իսկ ջարդված պատուհանները քողարկված են մուգ վարագույրներով։ Գրադարանի վիճակն էլ լավագույններից չէ։ Ուղղակի խնդիրները նաեւ որ գույք չունենք, համապատասխան գույք չկա, վերանորոգ մայր ենթակա է, ցանկանակ ունեմ մի թեթևակի, վերանորոգ լինի, որ այդ անշոգ վիճակն էլ այնի մի քիչ ասենք ընթերցող կապ դգրադան կապի վրա, վերջին ժամանակներս այդ քամիներից տանիքը, որ վնասվելա, հա թեթևակի խոնավություն կա, այդ խոնավությունը գրքերի վրա կցանկանանք տանիքը մի քիչ կարգավորվի, բարելավի վիճակը, որպեսզի գրքերը կարողանանք ապահովենք։ Հուսանք, որ մոտ ժամանակներում վաճագանի բարերարները կմտածեն նաև ակումբն ու գրադարանը նորոգելու ուղղությամբ, քանի որ այդ գրքերը ընթերցելով են մեծանալու վաճագանցի ապագա գիտնականներն ու բժիշկները, պատմաբաններն ու արվեստագետները, ովքեր լինելու են իրենց հռչակավոր նախնիների արժանի փոխարինողները։